Նախ սկսեմ նրանից, որ ես շաբաթվա սկզբում հրապարակել եմ ինձ հասած խաղաղության համաձայնագրի կամ պայմանագրի հայերեն տարբերակը, որը որ ոչ հերքվեց, ոչ հաստատվեց, փորձեցին անտեսել առհասարակ, որ դա գոյություն ունի, դա հրապարակվել է առհասարակ, ու այն փաստաթուղթը համենայն դեպս, որը որ իմ Facebook-յան էջում ես հրապարակել եմ, առաջին հայացքից թվում է շատ անմեղ, եւ երբ որ մենք օրինակ պայմանական կարդանք, որ դա Մարոկոյի եւ, չգիտեմ, աֆրիկական այլ երկրի միջեւ կնքվել է պայմանագիր, կարդանք, առաջին հայացքից թվում է, թե ոչինչ չկա, ոչ մի խնդիր չկա, բայց այդ փաստաթղթի որոշակի կետեր շատ բացեր ունեն, ու մենք գիտենք, թե Ադրբեջանը ինչ ձև է պահում իր պայմանավորվածությունները, այն պայմանագրերը կամ այն համաձայնագրերը, որի տակ ինքը ստորագրել, այսինքն ինքը իր մասով ոչինչ չի կատարում, իսկ հակառակ կողմից Հայաստանը մինչև վերջ մի բան էլ ավել, պայմանագրով սահմանվածից ավել փորձում է իրականացնել։